Արմեն Աշոտյանը Facebook-յան իր էջում գրել է. Բացնամաք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն պարոն Արթուր Վանեցյանին. Հարգելի պարոն Վանեցյան, մտահոգված լինելով Հայաստանի ազգային անվտանգությամբ եւ վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդու առողջությամբ, արձանագրելով հետս հետե խորացող իր տարօրինակ վարքագիծը, ինչպես նաեւ հիմք ընդունելով կառավարության նիստին կեղծ սուրերի շրջանառության դեմ պայքարելու համար ձեզ տրված հանձնարարականը առաջարկում է միջոցներ ձեռնարկել կանխելու համար Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաները եւ հարկադրական բուժզնության ենթարկել նրան։ Արդյունքների մասին խնդրում եմ հրապարակային տեղեկատվություններ կայացնել հասարակությանը։ Հարգանքով Արմեն Աշոտյան։